Աղ Ղազինյան, դուք այս հանձնաժողովում եք, արդեն ժամանակն է, որ իմանաք, երկինքը փակ չի լինում։ Երկինքը փակ չի լինում։ Նման հասկացողություն գոյություն չունի առհասարակ։ 2017 թվականին հայոց բանակի համար 42 միլիոն դոլարով, 42 միլիոն դոլարով ձեռք էին բերվել սարքեր, որոնցով օտը փակվել էր, պիտի փակված համարվել։ Բայց ավելի ուշ պարզվեց, որ այդ սարքերը չեն աշխատում պարզապես։ Չեն աշխատում ուղղակի, բայց գնվել են 42 միլիոն դոլարով։ Այսօր ուզում եմ վստահ հայտարել, ոչ միայն Ստեփանակերտի օդն է պաշտպանված, այլ Արցախի օդն է պաշտպանված ամբողջությամբ։ Եվ այդ նույն հակաօդային պաշտպանության բնագավառում բավական մեծ տեղ է հատկացվել հենց այդ նույն իրենց նշած հին կամ, չգիտեմ, պիտան չաշխատող սարքավորումները, որոնք արդեն իսկ իրենց դերը խաղացել են նույն անօթաչու սարքերի, բացի դրանից նորագույն հակաօդային միջոցներ են ձեռք բերվել ու այսօր օգտագործում ենք Արցախի օդը պաշտպանելու առումով։